Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին, պարոն Կիրակոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ իշխանական թեկնածուն նշեց, որ 1-2 ամիսն ինչ է, որ մեր գերեվարված եղբայրները չսպասեն, բայց ընտրություններից գրեթե 2 ամիս է անցել և ոչ մի նորություն հայ գերիներից։ Այս ընթացքում պարբերաբար նրանց ծնողները կառավարության դիմաց ակցիաներ են իրականացնում, Նիկոլ Փաշինյանը Գյումրիում հանդիպեց գերեվարված որոշ տղաների ծնողներին, հասկանանք ինչու է ձգձգվում գործընթացը և ինչ փուլում է այն, համեցեք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Իրականում մի քանի պարզաբանում այս սկզբանը եվրոպական դատանի կողմից ընթացող պրոցեսների նշանակությունը եւ դիվեր գերիների վերադարձման հարցում իհարկե կարևոր նշանակություն ունի, սակայն ինքը միակ գործոնը չէ վերադարձնապահող ցավոք սրտի, որովհետեւ եվրոպական դատարանի գործիքը, որը փորձում ենք օգտագործել թե պետության կողմից, թե փաստամանների միջոցով, կարելի ասել ավելի շատ կարում է լրացուցիչ կամ օժանդակ բնույթ, որովհետև ինքնին հիմնական պրոցեսը գնում է ավելի շատ ամիջական շփումների, կարծում նաև բանակցությունների շրջանակներում, բայց եվրոպական դատանի կողմից կիրառված այսպես կոչված միջանկյալ միջոցները կամ հրատապ միջանկյալ միջոցները, որոնց մասին հանրությունը բավականին քաջոտ տեղակ է արդեն սկսած պատերազմի օրերից սկսած, նպատակ էին հետապնդում առաջին հերթին ապահովագրել քաղաքացիներին, հայրենակիցներին, ովքեր որ հայտնվում են ադրբեջանական վերահսկողության ներքո, որպեսզի նրանց նկատմամբ ոտնձգությունները, կյանքի իրավունքի խախտման և հոշտանգումների կամ այլ անմարդկային վերաբերմունքի խախտման տեսանկյունից բացառվեն կամ առնվազն սահմանափակվեն այդ առումով, և դա ստեղծի լրացուցիչ, այսպես ասած, զսպաշ շապիկ Ադրբեջանի համար գուցե, որպեսզի կարողանանք ընթացքում արդեն վերադարձը ավելի ապավ նաև այլ գործիքների կիրառմամբ։ Ասածս այն է, որ գործընթացի առումով կարող եմ ես պատասխանել եվրոպական դատային տրամաբանության մեջ, թե ինչ է կատարվում այնտեղ ու ինչ գործեր ենք ներկայացրել, և այս տրամաբանության հետ իսկ թե ինչու է ձգձգվում, թա կարծում եմ շատ ավելի լայն հարց է, որովհետև այդ հարցը նաև ունի կարծում քաղաքական կոմպոնենտներ կամ գլոբալ քաղաքական կոմպոնենտներ, թե ինչու է ձգձգվում վերադարձը, կարծում եմ ուղղակի Ադրբեջանը օգտվում է այս պահին, այս հնարավորությունից նաև ցավոք սրտի, և նաև որոշակիորեն ազդելով Հայաստանի Հանրապետության վրա, պահելով գերեվարված անձանց, կարծում եմ վստահ լինելով, որ այդ հարցը գերզգային հարց է մեր հասարակության համար, բոլորս էլ հասկանում ենք, մեր հայրենակիցներն են, մեր եղբայրներն են այնտեղ, ցավոք սրտի այն առաք վերադարձ դժվարանում ենք ապահովել, բայց հուսով եմ, որ հնարավորինս շուտ ժամանակներում կկարողանանք։ Ես եվրոպական դատանն էլ ինքը ավելի շատ հանդիսանում է ինքը 4 իրավական գործիք, այսպես ներկայացնեմ, որովհետև դատանի գործելաոճը հետևյալն է, հատկապես երբ որ խոսքը գնում է միջանկյալ միջոցների մասին, հրատապ միջանկյալ միջոցների մասին, կամ պետությունը քաղաքացու համար, կամ կոնկրետ անհատ ներկայացուցիչ փաստաբանները, ովքեր որ գործում են հարազատների տումից տրված լիազորագրերի հիման վրա, իրենք ներկայացնում են խնդրանք եվրոպական դատարանին, մինչև բուն խախտման վերաբերյալ հարցի քննարկումը կիրառել այսպես կոչված միջանկյալ միջոց, մինչև վերջնական հարցի որոշումը կամ մինչև վճռի կայացումը կամ գործի քննություն և վճռի կայացում, որը որ պարտավորեցնում են Ադրբեջանին ապահովել կամ ձեռնպահ մնալ քայլերից, որոնք խախտեն կոնկրետ անձանց իրավունքները։ Այդ նմանատիպ միջոցներ կիրառվել են արդեն 200-ից ավելի դիյունների հիման վրա, 280-ի կարգի, խոսքը վերաբերում են բոլոր դեպքերի մասին, որոնց վերաբերել եղել են ապացույցներին, նույնիսկ շատ դեպքեր են եղել, որոնց վերաբերել քիչ ապացույցների առկայության դեպքում մենք դիմել են կրկին դատան, նաև զուտ հույս ունենալով, որ այդ անձի վերաբերել որևէ տեղեկությունը մեզ հնարավորություն կտա, այսպես ասած, թեկուս փոքր հույս կամ, բայց փորձենք հասկանալ կա թե չէ, դա արել ենք, նաև թե պետության կողմից է նման քայլ արել, և թե վստահ են փաստաբանների կողմից, նաև հասկանալով նաև իրավիճակի բարձր էմոցիոնալությունը, որովհետև երբ որ մենք շփվում ենք ամեն օր ծնողների հետ, հարազատների հետ, չգիտեմ, կանանց հետ, ընտանիքի անդամներ, բավականին բարդ է հասկանալ, որտեղ նաև մարդկանց էլ պետք է հասկանալ, հատկապես անհետ կորածների մասին եմ խոսում, որ իրենք հայտնվում են շատ ծանր վիճակում, և այդ սպասումները, այդ հույսերը և ցանկացած փոքր
մի հույս նաև իրենց համար ինչ որ մեծ նշանակություն է, դրա համար այդ ամեն ինչին զգուշավոր ենք մոտենում։ Եվ այս դեպքերի հետ կապված պարզ է, վերջում է, երբ որ դիմում ենք եվրոպական դատարանին, ներկայացնելով կոնկրետ ապացույցը, որ ըստ մեզ անձը պետք է հայտնված լինի իշխանության ադրբեջանական հրեսկողության ներքո կամ ադրբեջանական իշխանության ներքո, դրա հիման վրա դատարանը կայացնում է որոշում արագ, օրերի մասին է խոսքը 1-2 օրվա ընթացքում, ուղղակի նայելով առաջին հայացքից այսպես կոչված կամ պրիմա ֆասիա նայելով գործի հիմնավորվածությունը կամ պահանջի հիմնավորվածություն եւ պահանջի այդ միջանկյա միջոցի տրամաբանության մեջ տեղավորված լինելու հանգամանքը եւ միանգամից որոշում կայացնում կամ ծանոթում է ադրբեջանի պահանջելու ինֆորմացիա, եթե չի տրամադրում ադրբեջանի ինֆորմացիա, այդ դեպքում որոշում է կայացնում պարտադրելով, որի դեպքը մենք որը բավականին չափ տարբեր տեսակով կրկնվեց, ցավոք սրտի ադրբեջանի պահվածքը դատարանի որոշումների կատարման առնչությամբ չափազանց սանձարձակել կարելի ասել, որովհետև իրենք առասարակ հատկապես պատերազմական օրերին, նաև դրան հաջորդող ժամանակահատվածում ուղղակի արհամարական էր եւ շատ դեպքում ժամկետների ուղղակի խախտումներով, մինչեւ հիմա այն նույնիսկ, եւ հաջորդ գործիքը, որ մենք փորձեցինք կիրառել այս տրամաբանության մեջ, դա որը նաև ենթադրում է դատարանի կանոններից 39 միջանկյա միջոց կիրառելու համար հիմք ծառայած դրույթը կամ իրավաբանական այդ նորմը դատարանի կանոնների 39-րդ կանոնն է, որի հիման վրա այս պրոցեսը սկսվում է, 39-րդ կանոնի 2-րդ հատվածը, 2-րդ մասը, որը վերաբերվում է դատարանի կողմից կիրառված միջոցների մասին նախարարների կոմիտեին, Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին ծանոթելու մասին, որի մասին վստահ են տեղյակ եք, եւ դրա մասին մենք պահանջում ենք դատարանին որպեսզի նման ծանոթություն տա, քանի որ հաշվի առնելով Ադրբեջանի վարկագիծը, մենք պահանջում ենք, որպեսզի ծանոթվի նախարարների կոմիտեն եւ տեղափոխվի քաղաքական դաշտ, այսինքն հասկանանք, որտեղ մենք հասկանում ենք, որ իրավական գործիքի ինքնին բավարար չի էս փոլում Ադրբեջանի վրա բավարար չափով ճնշում գործադրելու, որ արդյունավետ գործի այդ մեխանիզմը, դա այդ պատճառով էլ մենք խնդրում ենք դատարանին, որպեսի ծանոցի նախարարների կոմիտե, որը բաղկացած է ներկայացուցիչ, այնտեղ ներկայացված են արտաքին գործերի նախարարները անդամ երկրների, դեսպանների մակարդակով կարող է հանդիպում ունենալ կամ ավելի բարձրացված գործոններ են նաև, շատ կարևոր։ Այո, դա մենք փորձում ենք տեղափոխել այդ դաշտ, բայց ցավոք սրտի հետեւյալը պարզվեց, մենք երկե ծանոթությունը արվեց դատարանի կողմից, որտեղ մենք բազմաթիվ դեկտեմբերի ավարտից սկսած մենք գրեթե մեր ամեն հաջորդ կամ ամեն նամակագրության մեջ այդ հարցը բարձրացրել ենք, որ խնդրում ենք դատարան ցանոցեք այս հարցի վերաբերյալ, հաշվի առնել Ադրբեջանի չհամագործակցելու կեցվածքը։ Դատանը մարտի կեսերին ցանոցեց դա նախարարների կոմիտեին, բայց ինչ հետևեց դրան, մի քիչ անհասկանալի էր մեզ համար, որովհետև փաստացի ստացվեց, որ նախարարների կոմիտեն առանձնակի այդ հարցին շատ լուրջ չանադարձավ, որովհետև քննարկում այդպես ասած տեղի, իսկ կարելի ասել, առանձնակի չունեցավ, եւ խնդիրը կարծում եմ քիչ ավելի խորքային է այստեղ, որովհետեւ նախ նմանատիպ իրավիճակ շատ հաճախ չի հանդիպում, եւ դատանը ծառայում նախան պահանջեցի, դե ինքը փակ մարմին ենք ամեն դեպքում քննարկումները փակ են գրում նախարարների կոմիտեն, բայց հիմնական գաղափարը հետեւյալն է, որ ինքնին կա նմանատիպ կարգավորում դատարանների կանոնների մեջ, որ դատանը ծանոթում է նախարարների կոմիտեին, բայց խնդիրն է, որ կոնվենցիոն մակարդակով կամ նախարարների կոմիտեի գործունեության կանոնակարգող ակտերով գրված չի կամ պրոցես նկարագրված չէ, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկի նախարարների կոմիտեն հաջորդի։ Բայց ըստ մեզ մի փոքր նաև միգուցե այստեղ քաղաքական պրոցես է գնում, որովհետև չգիտեմ, նույն հարցի քննարկմանը խոչընդոտ էր միգուցե, բայց ամեն դեպքում կարծում եք նաև կարգավորման բաց կա այստեղ, այդ խնդիրը կա եւ դա ակնհայտ է, ու ցավոք սրտի այն արդյունքը, որ մենք ակնկալում ենք նախարարների կոմիտեին ծանոթելու հարցը չտվեց այս փուլում, եւ հիմա սա այս փուլում ինչ վիճակ է մեզ մոտ ընդհանուր առմամբ, բացի այս կտորից, որը վերաբերում է միջանկյալ հրատապ միջոցներին, այսինքն որը վերաբերում է անմիջապես կերևարված անձանց եւ կամ նաեւ անհետ կորած անձանց, այս պայդրությամբ նաեւ մենք ունենք երկու մեծ process, որոնք ընդանում է, ու կարելի ասել նաեւ երեք process, որոնք ընդանում են
միջպետական գանգատների շրջանակներում կամ որոնք վերաբերում են միջպետական գանգատներին անմիջականորեն, առաջինը վերաբերում է Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված գանգատին դեմ Ադրբեջանի, որը արդեն մտել է գրավոր քննության փուլ, այսինքն մենք մինչև նոյեմբերի 2-ը ակնկալում ենք ադրբեջանական կողմի պատասխանը մեր ներկայացված գանգատին, մեր դիրքորոշումը, եւ նույնությամբ նաեւ Հայաստանի Հանրապետությունը կներկայացնի իր առաքությունները ադրբեջանի կողմից ներկայացված գանգատին մինչև կրկին նոյեմբերի 2-ը։ Իսկան գործեր կան, որոնք երկարաժամկետ process են պահանջում։ Այո, պատկերացրեք այդ բոլոր այդ միջանկյա միջոցները, որոնք արագ ավելի կարճաժամկետ process-ներ են, դրանք այդ նկարագրած տրամաբանության մեջ են գործում, բայց հիմնական գործը, այսինքն հիմնական հարցերը, թե արդյոք կոնվենցիոն խախտում եղել է թե ոչ, եթե եղել է կոնվենցիոն խախտում, ապա պետք կոնկրետ հատուցման ձև ինչպեսին պետք է լինի եւ այլն, դրանք արդեն դատանը քննարկում է բուն դատական process-ի կանոնակարգին համապատասխան, այսինքն պետք է ներկայացված հայցի վերաբերյալ ստանա մյուս կողմի պատասխանը, հետո նոմանատիպ երկրորդ շրջանով պետք է գնա այդ փոխանակումը պատասխանների եւ առարկությունների, որը հիմա վրա դատան արդեն կսկսի քննարկել։ Ամեն դեպքում այս միջպետական գանգատները նաեւ գնալու են բանավոր քննության փուլ, դա էլ շեշտեմ, այսինքն բացի գրավոր ներկայացված փուլից հիմա այս պահին մենք գանգատի ընդունելության փուլի շրջանում ենք, այսինքն գրավոր ներկայացնելուց հետո մենք մտնելու ենք արդեն բանավոր լսումների փուլ, որի ընթացքը ենթադրում եք արդեն մի հաջորդ տարվա մեջ կունենանք բանավոր լսումներ, որի ժամանակ կներկայացվեն ապացույցները։ Նույնը վերաբերում է նաև Թուրքիայի դեմ ներկայացված գանգատին, որը կարծում եմ նույն տրամաբանությամբ կհետևի, դեռ այս պահին գրավոր ծանոթության մասին, գրավոր փուլի մասին, մարամասների մասին դատանից դեռ չենք ստացել մարամասները, բայց կարծում եմ շուտով կստանանք առաջիկայում։ Այս ընդհանուր նկարագրությունը իրավիճակի են, ինչ որ հիմա մենք եվրոպական դատարանում այս պահին քանի գործ է ուսումնասիրվում։ Ի նկատի ունենք անհատական անձանց մասով գործեր են նկատի ունենք, թե նաև տեսեք, եվրոպական դատարանում ներկայացված է մեկ միջպետական գանգատ Հայաստանի Հանրապետության անունից, որը իր մեջ ներառում է բոլոր պատերազմի հետևանքով տուժած բոլոր քաղաքացիների վերաբերյալ հարցերը, այսինքն խոսքը վերաբերվում է ոչ միայն գերեվարված անձանց, անհետ կորած անձանց, զոհված քաղաքացիական անձանց, վիրավորված մեր հայրենակիցների, զինվորների, զինծառայողների մասով հարցերը, այլ նաև իրենց ունեցվածքը սեփականությունը կորցած քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ովքեր որ ստիպված տեղահանվել են ադրբեջանական զինուժի գործողությունների հետևանքով կամ ընդհանրապես տարածքների կորուստի արդյունքում տեղահանվել են իրենց մշտական բնակավայրերից եւ փորձել են անշարժ գույք, շարժական գույք եւ այլ, այդ ամբողջ զանգվածը կորուստների եւ իրավունքների խախտման ներառված է մեր միջպետական գանգատի մեջ, այսինքն բոլոր անձանց մասին հարց կա եւ զուգահեռ դրան մենք ունենք նաեւ գործընթաց, որոնք տանում են մեր գործընկերները փաստաբան, ովքեր որոնց հետ մենք ամիջական նաեւ աշխատում ենք եւ իրենք արդեն անհատական մակարդակով աշխատում են առանձին դեպքերի վերաբերյալ, որտեղ շատ դեպքերում միգուցե անհրաժեշտություն ենք ունենում, օրինակ կամ դեպքեր, շատ ցայտուն դեպքեր, չգիտեմ, կամայական սպանությունների դեպքեր ունենք հադրութի կամ այլ իրավիճակներ, որոնք արժանի են առանձին որպես գործ նաև դինելուն տրամաբանության առումով, նաև դրանց վրա ուշադրություն սևեռելու տրամաբանությունից ելնելով, այդ պատճառով դրանք միգուցե առանձին տանել ավելի նպատակարար։ Այսինքն պատկերացրեք, թվայնարում քիչ դժվար է ասել, բայց զոհերի տեսանկյունից կարելի ասել փորձում ենք ամբողջ այդ շրջանակը ծածկել։ Եվ նույնը վերաբերվում է նաև այդ ինչ որ ասացի, այդ մի գանգատը միջպետական վերաբերվում են Ադրբեջանի դեմ ներկայացված գանգատին, բայց դրա նաև տրամաբանական շարունակությունը Թուրքիայի դեմ ներկայացված գանգատը, որովհետև Թուրքիայի դեմ ներկայացված գանգատի բովանդակությունը շատ ծերտ կապված է Ադրբեջանի դեմ ներկայացված գանգատի հետ, որովհետև այն խախտումները, որոնց մասին մենք խոսում ենք ադրբեջանական գանգատում, Թուրքիայի դեմ ներկայացված գանգատում պնդումը այն է մեր պետության, որ այդ խախտումների մեջ նաև համակատարող է Թուրքիան, քանի որ ինքն ներգրաված է ողակյորեն այս process-ներին, որոնք ապացուցում են ամենատարբեր մակարդակերում հնչած թե քաղաքական հայտարարություններով, թե ուղղակի տեքստերով, թե շատ բացահայտ անթակույց, այսպես ասած, իրար աջակցելու կոչերով եւ
ամենատարբեր մակարդակներում եւ նաեւ արձկաններ հավաքագրման, ֆինանսավորման եւ տեղափոխման ճանապարհով դա էլ եւս առաջացնել ինքնուրույն խախտման տեսակ։ Այս ամփոփման ոչ գործերի քանակը, իհարկե, կարծում եմ դեռ կարելի ասել գործընթացի իրավական դեռ նոր ենք սկսում, դա դեռ տարիներ տևելու է, առանց առավելագույն առնվազն մի քանի տարվա ընթացքում առաջիկա մենք մտնելու ենք այդ իրավական process-ների փուլ եւ դա երկարատև աշխատանք է պահանջում, այս կարծում եմ շատ կարեւոր աշխատանք է, որովհետեւ այս ամբողջ պետք է արձանագրվի։ Մենք մեր պետությունը ունեցել է լծակներ, որոնք օրինակ այս ընթացքում չի պահպանել եւ ձեռքից կարելի ասել բաց է թողել, որպեսզի գերիների վերադարձի հարցը վերջնականապես լուծի։ Եվ ինչպես հասկացա ձեր խոսքից, ՄԵԴ-ը եւ կից բոլոր կառույցները նպաստող գործոններ են գերիների վերադարձի համար, այստեղ առանցքային դերը պետությանն է եւ օրվա իշխանությանը։ Կարծում եմ գործիքակազմի առումով, եթե խոսենք, կարծում մաքսիմալ են բոլոր գործիքակազմերը, որ կարելի է օգտագործվել, օգտագործվել են եւ երի շարունակում են օգտագործվել, օրինակ տեսեք, ես օրինակ վերեմ, դրա մասին խոսել եմ շատ, բայց կարծում եմ կարիք կա կրկին խոսելու այդ մասին, որ հարց կարող է առաջանալ շատերի մոտ, օրինակ մենք պահանջում ենք, երբ որ միջանկյալ միջոց կիրառելու մասին դիմում ենք ներկայացնում եւ պահանջում ենք դատանից, ասում ենք, խնդրում ենք դատարան հաշվի առնելով, որ կա կոնվենցիայի 2-րդ եւ 3-րդ հոդվածների տրամաբանության մեջ անդառնալի հետևանքի ռիսկ, այդպես դա ձևակերպումը դատանի այդ նախադեպային իրավունքի ձևակերպումն է, risk of irreparable harm, այսինքն այդ արժեքը, որ պաշտպանվում է կոնկրետ այդ երկու հոդվածներով, դրա առաջացման անդառնալի ռիսկը, այդ պատճառով դատան խնդրում են կիրառի այս միջոցը, որոշում կայացրել, որ մինչև դու ավարտես քննությունը, այս կողմի պարտավորեստը պատասխանող պետությանը, որ չխախտի այդ բանը։ Հիմա այդ տրամաբանության մեջ մենք նաև մի փոքր առաջ փորձեցինք գնալ, դատանից բացի այդ ռիսկը չխախտելու պարտավորեցումից, փորձեցինք նաև պահանջել վերադարձնելու, այսպես ասած, պահանջ դրեցինք, ինչով հիմնավորեցինք այդ վերադարձնելու պահանջը, չնայած որ մենք հասկանում ենք, որ այդ ռիսկը կա, որ այս մի փոքր դատանի տրամաբանությունի դուրս է գալիս 39-րդ կանոնի, բայց միևնույնն է մենք գտնելով, որ միգուցե ճիշտ է անել, որտեղ մի քանի անգամ մենք դա փորձել ենք կրկնել, որովհետև դա միջոց էր, որ պետք էր փորձել, կամ դա ճանապարհ էր, որով պետք է գնային կամ փորձեին հասկանանք ինչը կատարում, որովհետև շատ դեպքերում մենք դատարանի նախադեպային իրավունքի ձևավորմանը կողմերը նպաստում, այսինքն կողմերը իրենց ներկայացված արգումենտացիայով նաև դատարանին ինչ որտեղ ուղղորդում են կոնկրետ քայլ անելու կամ քայլ չանելու։ Այդ նպատակով նաև հաշվի առնելով, որ կա իրավական հիմնավորվածություն, մասնավորապես, երբ որ խոսք կրում է վերադարձի մասին գերեվարված անձանց, օրինակ, հատկապես հայ ազգի կամ էթնիկ հայ անձանց, ովքեր որ գտնվում են Ադրբեջանում, ակնհայտորեն մենք հասկանում ենք, որ այնտեղ հակահայկական մտնոլորտ է, տարիների տասնամյակների ընթացքում հակահայատյաց քարոզի հետևանքով ստեղծված անհանդուրժողական մտնոլորտ է հայերի նկատմամբ առհասարակ այդ երկրում, եւ դա ինքնին ռիսկ է, ինքնին արդեն կյանքի համար, արդեն ռիսկը բարձր ռիսկայինություն է։ Եվ այդ տրամաբանությունը նաեւ հաշվանել, եւ նաեւ հաշվանել են հանգամանքը, որ մարդասիրական իրավունքի տեսանկյունից, միջազգային Ժնևյան կոնվենցիաների տեսանկյունից անհրաժեշտ է, որ կարգավորված է հստակ, որ թե քաղաքացիական անձինք պահվող, եւ թե ռազմագերիները, ովքեր որ պահվում են, կողմերը պարտավոր են անմիջապես վերադարձնել բանի ռազմական գործողությունների ավարտից հետո, դա պարտավորություն է միջազգային օկյո համամարտ, եւ դա այդ տրամաբանությամբ գնալով մենք դատանի մի քանի անգամ այդ խնդրանքը արեցինք, չնայած դատանը մերժեց մեր խնդրանքը, մենք այդ ակնկալում էինք իհարկե, բայց ամեն դեպքում այդ փորձը արեցինք, որ հասկանանք դատան այդ քայլին փորձի գնալ, թե չէ, որտեղ մինչև դու այդ քայլը չանես, չես կարող հստակ պատասխան իմանալ կլինի, թե չէ, բայց ամեն դեպքում մեր կարծիքով այդ հիմնավորվածությունը կա, որովհետև դատանը եղել է դեպքեր, երբ որ նման ակտիվ քայլի ուղղորդելու, այսպես ասած, ուղերձ է հղել կոնկրետ պատասխանող պետությանը, չգիտեմ, ազատ արձակել կամ վերադարձնել, օրինակ ասում ենք այդ քեյսի մասին, բայց կարծում եմ կարևոր քեյս է, որ պետք է խոսալ Նավալնիի դեպքներ, երբ որ դատան հստակ ասաց պետք է ազատ արձակեր իրեն։ Հիմա եթե դեպքում ասում ենք, որ ազատ արձակեր, այս դեպքում վստահ եմ պակաս վտանգավորություն չէր հաստատ, դուտես մեր ավելի պակաս վտանգավոր չեն հայկերիների Ադրբեջանում գտնվելը, քան այն մյուս դեպքը, ու մյուս կարծում շատ ավելի վտանգավոր է, ու շատ ավելի երևի
քնտրահարույց է հայկական այս էթնոսով անձանց գտնվել Ադրբեջանը, քան այս մյուս իրավիճակը, եւ դա էլ ենք մեկից ցույց տրել, հարցնում ենք, որ այդ դատանին դիմելուց դա էլ դրա մասին ենք մենք անդադար խոսում, եւ այստեղ մի փոքր մի քիչ մեր համար զարմանալի է դատանի մոտեցումը, մեր ըստ իս մի քիչ երկակի ստանդարտների խնդիր կա, միգուցե, բայց ցավալի է փաստել։ Ամեն դեպքում այդ միջոցների սպառումը կամ բոլոր գործիքակազմի սպառումը դա անընդհատ շարունակական process է։ Իսկ մենք հիմա անընդհատ այս process-ի մեջ ենք, հիմա էլ գիտեմ, որ օրինակ միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում մարդիրանքների գլխավոր հանձնակատարի նաև գիծ, այնտեղ նաև կան աշխատանքային խմբեր կոնկրետ, որոնք վերաբերում են բռնի անհետացումներին, որոնք վերաբերում են ապօրինի կալանքներին, որոնք վերաբերվում են այլ մարդիրանքների հարցերին, դրանց հետ կապված անհատական դիմումներ կան, որոնք ներկայացված են կրկին գերիների հարազատների անունից և անհետ կորածների անունից, որոնք հիմա ընթացքի մեջ են, դրանք են կարևոր process-ներ, որոնք նաև որոնց անողակյորեն ինչ-որտեղ կարող են ազդել այս process-ի վրա։ Պարոն Կիրակոսյան, եթե չեմ սխալվում, վերադարձած գերիների ընդհանուր թիվը 103-ն է։ Ահա, ու այդպես թիվ չեմ հիշել, սպայն հստակ որ ասեմ, չսխալվելու համար չասեմ թիվ, բայց 88 գերիներ վերադարձան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ճշտված տվյալներով 60-ն են Ադրբեջանում, ճշտված տվյալներով մոտ 110-ը, բայց ելի ոչ պաշտոնական աղբյուրներ կան, որոնք նշում են, որ այսօր ադրբեջանական բանտերում պահվում է մոտ 200 հայ ռազմագերի։ Այս մասով որևէ նորություն կարող եք ասել։ Չճշտված մի քիչ դժվարանում հասկանալ ինչ աղբյուրների մասին է խոսքը, որովհետև նայեք, այստեղ կա հետևյալ իրավիճակը, երբ որ մենք օրինակ դատարանենք դիմում անձի վերաբերյալ միջանկյա միջոց կիրառելու խնդրանքով կամ անձանց ցուցակ ենք ներկայացնում, ասում ենք, այս մարդիկ, քանի որ գիտենք այս ազապատիստները կան, գիտենք, որ ավելի հավանական է, որ Ադրբեջանի վերահսկողության տակ են, քննում ենք դատան ապահովի, ու նաև պահանջում ենք իրենցից, որ հաստատեն կամ չհաստատեն կամ մերժեն, որովհետև եւ այդ թիվը, որ հնչեցրեցի 200-ի մոտ, Ադրբեջանը այս պայտրությամբ այդ թվականը, եթե դատանով հաստատան մասին է խոսքը, այս պայն 45 հոգու մասին էր խոսքը ընդհանուր, որ հաստատված կար, որոնք, այսինքն որոնք ընդունում է Ադրբեջանը ինքը, որ այնտեղ արկա են այդ մարդիկ, իհարկե դա չի նշանակում, որ մենք այստեղ պետք է կանգ առնենք, որովհետև վստահ է, ասենք իրենց կողմին վստահելը այդքան էլ նշվում է նաև, որ Ադրբեջանի բանտերում պահվող հայ ռազմագերիներին տրվում է հնարավորություն, եթե չեմ սխալվում, 3.5 րոպեով զանգել ծնողներին, նրանց հետ զրուցել։ Այսինքն այս 45 հոգու մասին է խոսքը։ Ամենը, եթե զանգեր են կատարում, կարծում եմ, հա, որովհետև չհաստատված, որոնք որ Ադրբեջանը չի հաստատել, հավանականությունը շատ քիչ է, որ չհաստատված անձինք լինեն, որ այսպես բացառու չի բացառում ոչ մի բան, որևէ բան չի բացում, դրա համար մենք էլի շարունակում ենք դեպքեր ներկայացնել ու պահանջել շատ դեպքերում անձանց մասին, որոնց վերաբերյալ մենք ունենք ապացույց։ Չնայած ցավոք սրտի, քանի որ ժամանակն է շատ անցել արդեն մոտ շուտով կլինի 1 տարի, և այդ իրավիճակները հավանականությունն է նվազում ամեն դեպքում, ցավոք սրտի։ Եվ այստեղ նաև մենք ունենք իրավիճակներ շատ ցավալի, բայց փաստ է, որ ունենք իրավիճակներ, երբ որ կան ապացույցներ, դուք եք դրա մասին վստահ եք դիտի հանրությունը, որ կային մյուս տեսագրություններով անձինք, որոնց վերաբերյալ նաև մենք ներկայացրել ենք միջակայքի միջոց կիրառելու մասին դիմում եւ որոշում էր կայացրել դատանը, բայց այնուհետեւ այդ մարդկանց դիակներ հայտնաբերվել, որոնողական աշխատանքների արդյունքը նմանատիպ մի դեպք ունեցել ենք մենք ինքներս ամենավառ դեպքերից մեկը այս տարվա սկզբին, հունվար ամսին, երբ որ հունվարի սկզբին շրջանառվեց տեսագրությունը եւ անմիջապես դրանից հետո մենք դիմեցինք դատարան, դատարանում կիրառվեց որոշումը միջակայքի միջոց կայացնելու մասին եւ ուղարկվեց Ադրբեջանի ժամկետ տրամադրելով, բայց օրեր անց որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվեց այդ անձի քաղաքացիական անձեր, այդ անձի դին հավաց եւ ակնհայտ, որ անձը խոշտանգվել էր եւ անձը սպանվել էր։ Այս անձը այն մոտ 20
սպանված գերիների թվում է եղել, որոնց մասին նոր գործեր էին ներկայացվել։ Դրանք իմ քիչ հարաբերական ասած նոր գործեր, որովհետև մի մասը ներկայացված է կառավարության կողմից ներկայացված գանգատներում, իսկ մասը նաև Ադրբեջանի դեմ ներկայացված անհատական գանգատներն են, հասկանալի, փաստաբանների կողմից, և այդ թիվը շատ հարաբերական թիվ է իրականում, այդ ընթիվն է միգուցե, որոնց վերաբերյալ որոշակի ավելի ցայտուն ապացույցներ կան, և որոնք ական հայտ է, որ անձին կամ անցել են, կամ մենք ունենք հստակ ինֆորմացիա կամ փոխանցվել է դին, կամ այլ ապացույցները, որ անձը մահացել է, բայց նաև չեմ բացառում, որ մի քիչ ավելի կարող է լինել, բայց ցավալի է մահ, բայց հա։ Պարոն Կիրակոսյան, շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ հարավերի համար։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։